Ոյ, բարի լույս։ Սիրելիներս, ձենս կարող է դուրս չգա լավ։ Դուրս ենք եկել գնումների։ Տուփ, թել, այդպես պատրաստվեմ, բոլոր զապազները թելերիս վերջացել է։ Առիթից օգտվելով այս վերջին աշխատանքային օրերից առնեմ տանեմ, որովհետև ես գիտեմ, ես չեմ կարողանալու մի շաբաթ անգործ նստեմ։ Ու վայ, մամա ջան, էս ի՞նչ է կատարվում։ Թեքեմ հեսա մի հատ տեսեք ինչ է կատարվում, ոնց որ մարդիկ չգիտեմ ինչից ուշանալուց լինեն։ Սենց սիրուն խանութներ կան։ Այսօր Անժելս որոշել է ինձ ընկերակցի, բայց փախնում անընդհատ։ Նախապայմանով է եկել, որ եթե նկարեմ, պիտի նկարվի։ Այդպես եղանակը ահավոր է, ցուրտ, սառնամանիք, այ, ձյուն է գալիս, հեսա նոր սկսեց արդեն ձյուն, բայց դա մեզ չի կանգնացնում։ Մի քիչ էլ առևտուր ունեմ անելու խմորեղենի համար։ Ոյ, բաներ են պետք։ Մտնենք սենց խանութներով ու գնանք։ Աստված իմ։ Մի երկու թելերի խանութ արդեն մտել դուրս ենք եկել։ Ամեն տեղից մի բան պետք է, լինում է, որ այդ մի խանութում չի լինում։ Ու ստիպված ահագին վերև ենք իջել, որպեսզի կարողանամ բոլոր խանութները չափչփեմ։ Այսօր մի աշխարհ թելեր պիտի վերցնենք։ Միանգամից սաղ առնեմ, պատրաստեմ ու գնամ։ Սարսափելի է, ցուրտ։ Ահա, մոտենում ենք մեր երկրորդ խանութին արդեն։ Սա ձեզ ցույց տամ։ Շուշան եմ գալիս ու միշտ մնում է բաց լինի։ Ոյ, բաց էր։ Արի։ Всё, գնացինք, բացի դուռը գնացինք։ Այստեղից էլ մի երկու թել վերցնեմ ու գնանք առաջ։ Ոյ, սպասի կյանք։ Ինչ է։ Շնուռ են բանում ա լինում։ Ինչ ես անում, բայց դու շնուռը հիմա։ Էն ինչ որ մենք ուզում էինք, չկար այստեղ։ Էս Յարնար ջինսը ինքը մի քիչ թանկ մոդել է, իրանով քիչ են աշխատում։ Այդ իսկ պատճառով չեմ բերում, հիմնականում ակրիլովի թելերն են, կամ պոլուխլոպկ, պոլուակրիլ։ Իհարկե էժան է շատ, հիմնականում էդ եմ վերցնում աշխատում, բայց մի անգամ սրանով եթե աշխատեմ, որակը տեսնեն, որ իրոք լավն է, հետո էլ կարող են իրենց աշխատանքը ավելի թանկ վաճառեն։ Չգիտեմ, ես էսի շատ եմ հավանում։ Հեսա կգնանք այն ներքևի խանութ, մի հատ է կա, այնտեղ հնարավոր չի էլի, որ ես չգտնեմ սրանից։ Ուղղակի մի հատ ակրիլ թել էր պետք, տիկնիկ եմ գործում, մազերից պակասեց ու այդ գույնը ես կարելի ասել անցած տարի եմ վերցրել, վստահ էի, որ չեմ գտնելու շոկոլադի գույն թելեր, բայց գտա, վերցրեցի, տանեմ մի քիչիկ պակասել էր, ավելացնեմ, որպեսզի ամբողջ մազերը չքանդեմ, նորից գործեմ։ Այդպես։ Էլի մի հատ ասեք, տեսնեմ Երևան կամ ուրիշ մարզեր, որտեղ որ ապրում եք։ Այս վիճակն է, ժողովուրդ քայլելու տեղ չկա։ Նկարում եմ վախենալով, մեկը հանկարծ դատի չտա, ասի ինչ ես ինձ քո տեսանյութի մեջ նկարել։ Այսպես կադր-կադր կնկարեմ, բայց ոնց հավես ամանորյա երգեր էլ ունենք։ Չեմ նկարում ես քեզ, ոյ։ Դուք էլ չեք մոռանում, բաժանորդագրվում եք։ Մտնենք այստեղ մի հատ շորիկ մորիկ նայենք։ Да։ Իհարկե։ Да։ Մտնել մտել ենք, բայց եթե պիտի կասայում սպասենք, երևի ինձ թվում է մի օր պիտի սպասենք, որ հերթը մեզ հասնի։ Ջինս վերցրեցինք Վերգինեի համար։ Մի հատ կպահես, ցույց տամ, այնքան սիրուն է իրականում գույնը, շատ սիրուն գույն է։ Հələ բացի ցույց տամ։ Նայեք ինչ սիրուն է։ Գինը ասեմ ինչքան է զարմանա։ Սիրելիներս, ակցիաներ են գործում, ընդամենը 1900 դրամ։ Ու ջինս եմ ասել։ Հեսա Թեմուից իմ աղջիկները ջինսեր են պատվիրել, հեսա կգա կտենան, կհամեմատենք։ Սա 1000-ին են վերցրել, այնտեղինները 7000-ով են վերցրել։ Աղջիկների բաժինն է։ Աղջիկների բաժին չգիտեմ որտեղ է։ Սահմանափակվեցինք մի հատ շալվարով։ Որտեղ է։ Արի գնանք նայենք։ Սրանք համ մանկական են, համ էլ իրանց եղանակը չի մեր մոտ, որ հաստատ։ Ցույց տուր, ցույց տուր։ Ես սիրուն էի ուզում։ Գարնանային արդեն, գարունը գարնան։ Հիմա որտեղ ես դնել։ Հիմա գլխարկով ենք սառում, որ մնաց այդ բանով, ականջակալով։ Գնացինք, լավ, գնանք կասա, տեսնենք մեր հերթը հաջորդ շաբաթ կհասնի գոնե։ Շուտ հասավ հերթը մեր, դուրս գանք հիմա գնամ մի քիչ էլ գնումներ անեմ։ Առևտուր անենք սուպերմարկետից ու երևի վերջացնենք, հա չէ մի հատ էլ վերջում մտնենք թելերի խանութ ու գնանք։ Ապահովում են նաև տոնական տրամադրությունը։ Արի գնացինք, հասանք մեր խանութ։ Բոտիկները թափ տուր, այստեղ սրանք զամբյուղները բացակայում են ընդհանրապես չկոտեր, իմ Աստված, այստեղ պիտի ուրեմն սպասենք մի հատ զամբյուղ դատարկվի, որ վերցնենք, սարսափելի է։ Առանց զամբյուղ չենք կարող գնանք մենք այդքան որտեղ ձեռքով բանալու։ Հայթայթեցինք ամեն դեպքում մեր բաժին զամբյուղը և գնանք գնումներ անելու։ Արի գնանք այս բաժին, մենք սառնարան պիտի գնանք։ Բոլորս են զարմանահրաշ նայում են։ Էս ինչ եմ ես նկարում ամեն դեպքում։ Խայտառակություն, երեխեք, խայտառակություն, սենց բան ես չեմ տեսել կյանքում։ Մենք բարով խերով ավարտեցինք մեր գնումները։ Այս էս տոպրակի համար սպասել ենք մոտավոր ինչքան անջ երևի, 25 րոպե։ Ու ինչ կռիվ, ինչ ղալմաղալ, ոնց էին իրար հրմշտում, ահա որ էր ուղղակի։ Վերջին բանն ա, կանգառն ա, գնանք թելերս էլ վերցնեմ։ Ու վсё։ Ապահովում են էլի ամեն դեպքում մարդկանց տոնական տրամադրությունը, այս կռիվներից հետո ոնց որ հատուկ մարդիկ սպասեն ժողովուրդ, որ այդ մի օրն ա, այդ մի երկու օրն ա, չգիտեմ։ Չէ, էլի իրոք անառողջ վերաբերմունք ա այս հայերի վերաբերմունքը այս նոր տարվա հանդեպ։ Ամեն ինչ էլ անում են, բայց չափի մեջ, տենց սուպերմարկետներում սարսափելի վիճակ ա։ Չգիտեմ ինչի, ոնց որ ուշանան ինչ որ տեղից։ Ահա որ ա։ Ես գտա իմ ուզած թելերը, մի գույն մենակ չկար, բեժվի։ Այս անգամ առաջին անգամ պլյուշիկ եմ վերցրել։ Տենանք կսիրեմ ես այդ թելը, թե ամեն դեպքում չէ, շատ են առաջարկներ եղել պլյուշից խաղալիքներ գործելու, բայց մի րոպե։ Վերկինեիս շալվարը ցույց տամ, ինչքան սիրուն ա, շատ սիրուն ա իրան սազել։ Այդ գնով ու տենց սիրունություն։ Էս էլ մեր շալվարը մի քիչիկ երկար ա, բայց բոթասներով, բարձր բոթասներով շատ սիրուն ա լինելու, հələ պտտվի կյանք։ Շատ-շատ սիրուն ա, շատ սիրուն մոդել ա։ Գինն էլ 1900 դրամ։ Մենք օգտվում ենք, սիրելիներս, ակցիաներից, գներից էլ չենք ամաչում։ Արագ-արագ ցույց տամ թելերի հավաքածուներից ինչ եմ վերցրել, ուրեմն սենց ջինս, սպիտակ գույնը, շատ ա պետք գալու։ Այ, վարդագույն, շատ նուրբ վարդագույն ա։ Առաջին անգամ պլյուշ եմ վերցրել, սիեռի ա ոնց որ, մուգ սիեռի ա։ Արջուկ կփորձենք սիրուն, սպիտակի հետ կհամադրեմ ու այսպիսի 100%-անոց ակրիլ, ինքը շոկոլադ ա։ Էս թելով տիկնիկի մազերն էի գործում երեկ ու շատ պուճուրիկ մազ չհերիքեց, վերջապես գտա։ Կարծում էի չէի գտնի, որովհետև մի տարի առաջ էի այդ թելից վերցրել, բայց փառք Աստծուն գտա, հիմա կշարունակեմ ու ստիպված չեմ լինի քանդեմ։ Տուփ իհարկե տանը ունեի, բայց ավելի լավ է ապահովության համար մի հատ էլ վերցնեի, մեկ էլ տեսնում ես, հնարավորություն չի լինում դուրս գալու ու այդ պահին պետք է առաքում անես։ Իմ սովորական տուփերից է, այս տուփերը շատ են հավանում, որովհետև մեջը երևում է, ինքը շատ սիրուն է ստացվում պատվերներն իրանով։ Այդպես, ոչ շատ, այդպես էս անգամ որոշեցի շատ գնումներ չանեմ թելերի։ Վերջնական արդյունքը ցույց կտամ, բաժանորդագրվում եք անպայման ալիքին, սեղմում եք զանգակի կոճակը, մինչ նոր տեսանյութեր, բոլորիս ուրախ ամանորյա տոներ։